Mas Jesus mesmo que sor avelish hat kosen hamakarkhayin petakan makardakov aisor Hayastana chaknajami mech e khor chaknajami yev chaknajami in kartikov akunknerum naev kangnats e hents ay krtvats yev khagakakrtvats khagakatsi gutse inchpis ints hetakrkir e zer tasakete menk unel in kartikov sugh zamanak yev resursner ինչ հրատապ խնդիրներ ունենք լուծելու, ինչ պիտի անենք կրթական համակարգում, գուցե վերջապես մեզ անհրաժեշտ է հասկանալ, գուցե մեզ պետք է պատրաստել տարածաշրջանի ամենակոփված երեխաներին, ամենաառողջապես լավ, ամենաառողջ, ամենա գուցե երեք լեզու իմանան յուրաքանչյուր երեխա, գուցե պիտի նրանք 10 տարեկանից բոլորը մասնակցեն նախնական զինվորական պատրաստությունների, ինչպիսի քայլեր է անհրաժեշտ, որպիսի մեր վաղվա քաղաքացին այսօրվա իրավիճակում չհայտնվի։ Գիտեք, որ շատ ուզենակ շտապել, օրինակի համար ուզենակ այն ճանապարհը, որ բանա բնական ենթադրում է զարգացման ճանապարհը, դուք շատ արագ անցնեք, բայց այդ ճանապարհով պետք է անցնի երեխա։ Հա, եթե դուք ուղղակի անընդհատ կառաջացնեք կամ մեծացնեք անհանգստությունը, ինչ որ ժամանակից հետո ձեզ չեն էլ լսի։ Սա պետք է նկատի ունենան։ Ես օրինակ այդ բանը չեմ հասկանում, ես որ դուք հիմա հարցադրումներ եք անում, ես ասում եմ, լավ, այդ որ գործողություն վերածենք, ինչ պիտի դառնա։ Մենք էլ հանկարծ բանենք անբան, ծույլ, չգիտեմ, դժվար շարժվող, բանալվող մարդիկ ենք, ու մենք էլ հանկարծ մի պահ մեզ ասեցին հրաման եղավ, ու մենք դարձանք ուրիշ մարդ։ Այդպես չի լինում։ Այստեղ կարելի է ուրիշ կերպ հարցը դնել, ինչ ռեսուրսներ կան չօգտագործված, ինչ միջոցներ կան չօգտագործված, որտեղ դուք որ թե ասեք շատ փող, օրինակի համար, որտեղից, շատ էսինչ դարձնեն որտեղից չէ, որտեղ ռեսուրսների խնդիր առաջանում, հատկապես հետ պատերազմյան Հայաստանում հիմա այդ խնդիրը գոնե առաջկայում անընդհատ կսրվի, կդառնա ավելի սուղ, երբ որ նույն ավելի կենսական հարցեր առաջ պլան կմղվեն, չէ, եւ այդ փողը, փողի տրամադրումը տարբեր պատճառներով հետաձգվի։ Ես դրա համար եմ ասում, գլխավոր ռեսուրսը այդ հետաքրքրվածությունն է, հետաքրքրությունը մարդու բնական, ասեմ, աստվածատուր, ասեմ, հա, մարդու ես նկատում եմ երեխայի ուսուցչի, այն սոցիումի, ընտանիքի եւ այլն։ Եվ շատ կարեւոր է, որ այն բոլոր խոչընդոտները, որոնք խանգարում են, որ այդ ռեսուրսները գործադրես դու մարդու կյանքում, հա, նաեւ ինքնակրթության մեջ, ընտանեկան կրթության մեջ, դրանք օր առաջ սկսեն բանանել, աշխատել, գործի դրվել։ Եվ որովհետեւ սա ավելի բանատում, ես ինչ որ բաներ եմ ասում, հա, բայց դա ավելի շոշափելի, ավելի կոնկրետ է, որտեղ այդ ռեսուրսները կան մարդու մեջ, ինքը չի օգտագործել, կամ ընտանիքում ինքը չի։ Եսեք երբ որ համառ մենք ասեցինք, ինչ լավ անցնենք ընտանեկան դպրոցների, այսինքն ոչ միայն դրանք հեռավար կրթության ձևեր են, ոչ միայն դրանք օգտագործում են առցանց ուսուցման ձևեր, հա, այլ որպեսզի դրանք նաև հետաքրքիր լինեն, որպեսզի ընտանիքը, հա, դրսևորի, որպես միջավայր նաև իր առավելությունները, որպեսզի գնա փորձի փոխանցում, տարբեր ծերուններ, չէ, բանը, որպեսզի վերջապես ընտանիքի անդամը, ծնողը մի քիչ ուշադր իր բանանի նայի երեխան ինչ է անցնում, բանը կարթ է այդ երեխայի անցանցը, այսինքն ունենա սեփական կարծիք, փորփրի, մտնի այդ ամեն ինչի մեջ, մտնի կոմունիկացիայի մեջ սեփական երեխայի հետ, այս բաները չի արվել, որովհետև ինչ ա եղել, պետական դպրոցով անցած, պետական կրթական ծրագրով անցած բանը, ծնողը, չէ, վստահել է երեխային, իրան հարմար ա եղել երեխային առավոտը դպրոց ուղարկելը, ինչ որ մի ժամի ընդունելը, չէ, այդ արանքում ինքը իր աշխատանքի հարցերն ա լուծել, ընտանեկան եւ այլն, ու մեկ էլ հանկարծ այդ ամեն ինչ չկա, ու այդ ամեն ինչ դրվում ա իր վրա, դրվում ա թե սարսա, բայց սա պետքա տար այդ հնարավորությունը, չէ, մարդուն, այսինքն որ դու նպաստավոր դարձնես այդ սկզբից դժբախտվող հանգամանքները։ Ես սրա վրա հատուկ ուշադրություն եմ դարձնում, որովհետև առանց այս բանի ծնողին ներգրավելու իր երեխայի ուրեմն ուսուցման մեջ, առանց ծնողի ու դպրոցի միջև այս կապի, այս անջրպետի վերացման, ես մի քիչ դժվար եմ հասկանում հաջորդ քայլերը ինչպես են լինելու։